Համանախագահները տարածաշրջան ժամանեցին մեկ գլխավոր հարցի շուրջ բանակցելու կազմակերպում են Փաշինյան-Ալիև առաջին պաշտոնական հանդիպումը, բայց առայժմ պարզ չէ, թե երբ եւ որտեղ իրականում 5-րդ անգամ կհանդիպեն առաջնորդները։ Համանախագահները դեռ աշխատում են։ Это вот по итогам будет ясно. Միջնորդների այցի օրակարգը բացահայտել էր արտգործնախարար Մնացականյանը դեռ Մյունխենում, որտեղ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների պարբերական հանդիպումների շղթայում առաջին դաթարը եղավ։ Երկու նախարարները միաժամանակ նույն վայրում էին, կար հանդիպման ակնկալիք, բայց այն այդպես էլ չկայացավ։ Զոհրաբ Մնացականյանի խոսքով դա չի նշանակում, թե խոսելու բան չկա։ Մտածում եմ այնպես է, որ մենք անում ենք այն, ինչ որ մեզ է պետք։ Հա, որ ոչ թե կազմակերպիչներին է պետք, ոչ թե որևէ այլ մեկին է պետք, այլ ինչու մեզ է պետք։ ԵԱՀԿ-ն Ղարաբաղյան հիմնախնդրի շուրջ նոր զարգացումներով հետաքրքրված է ամենաբարձր մակարդակով։ Կառույցի գործող նախագահ Սլովակիայի արտգործնախարար Միրոսլավ Լայչակն Արցախյան օրակարգով մարտի առաջին կեսին կգա Հայաստան, կլինի նաև Ադրբեջանում։ Ցանկանում եմ, որ իմ այցը օգնի պարզել, թե ինչ արդյունք կարելի է ակնկալել։ Մեր գործը համանախագահներին օգնելն է, որպեսզի նրանք օգտագործեն այս նոր իրավիճակը։ Լայչակն այս մասին խոսել է Մոսկվա կատարած այցի Ռուսաստանի արտգործնախարարի հետ համատեղասուլիսի ժամանակ։ Լավրովը լրացրել է գործընկերոջ խոսքը, ընդգծել, համանախագահներն ու ԵԱՀԿ-ն կարող են միայն նպաստել երկխոսության պայմանների ստեղծմանը, բայց որոշումները պետք է ընդունեն կողմերը ուղիղ բանակցության միջոցով։ Учитывая, что вот совсем недавно только новое правительство в Армении сформировано, Հաշվի առնելով, որ Հայաստանում միայն վերջերս է ձևավորվել նոր կառավարություն, իհարկե որոշ ժամանակ է պետք հասկանալու համար, թե որքանով ինտենսիվ ու խորն է հնարավոր զարգացնել կարգավորման գործընթացն այս փուլում։ Վիեննայում ընթացող ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նիստերին գլխավոր քարտուղար Գրեմինգերը ևս անդրադարձավ Արցախին, դառնալով միայն այս շաբաթ այս կառույցի երրորդ պաշտոնյան, որը խոսում է հակամարտության կարգավորման մասին։ Հույսուն ենք առաջընթաց տեսնել Ղարաբաղյան կարգավորման գործում։ Ժողովուրդների խաղաղության պատրաստելու Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարությունների հանձնարարությունը խոստումնալից ազդակ է։ Հակամարտությունների կարգավորման ԵԱՀԿ կենտրոնը ներկայացնող Չարլզ Լոնսլեյլը, որը նախկինում Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանն էր, խոսել է քաղաքական հարցերի եւ անվտանգության հանձնաժողովում։ Լուսադրող է համարել Փաշինյան Ալիև նույնիսկ ոչ պաշտոնական հանդիպումները։ Հետաքրքրությամբ հետևում ենք Մինսկի խմբի միջնորդական ջանքերով Ղարաբաղյան կարգավորման զարգացումներին։ Վերջին շրջանում դրական դինամիկայի հույս կա, որը պայմանավորված է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների ու նախագահ Իլհամ Ալիևի եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի պարբերական դարձած ոչ պաշտոնական հանդիպումներով։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում առավել ճիշտ ռազմավարությունը փոքր քայլերով առաջ շարժվելն է։ Սա ԵԱՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ-ի նախկին համանախագահ դեսպան Ռիչարդ Հոգլանդի դիտարկումն է։ Նա պետական ծառայությունից դուրս է եկել եւ հիմա ներկայացնում է բացառապես սեփական տեսակետը։ For the first time in many years, երկար տարիների ընթացքում առաջին անգամ Հայաստանի առաջնորդը Ղարաբաղից չէ, ուստի նա պետք է շատ զգույշ լինի, արմատական փոփոխությունների չգնա, այլ հարցին քայլ առ քայլ մոտենա։ Վերջին զարգացումները, կողմերի միջև ընթացող երկխոսությունն ու շփման գծում բախումների հարաբերական կրճատումը Ռիչարդ Հոգլանդին զգույշ լավատեսության առիթ է տալիս, սակայն լուրջ բեկում նախկին դիվանագետը խորհուրդ է տալիս չսպասել։ Անի Ավետյան, ժամը լրատվական։